Թելֆեր ընտանիքը Շոտլանդիայի Ռենֆրայշիր անվանի ամենահին ֆերմային ընտանիքներից մեկն է, որը դեռ շատ տարիներ առաջ սկսել է կաթի այլ ընտրանքային բիզնեսով զբաղվել և շատ կարճ ժամանակատվածում հասցրել մեծ հաջողություններ գրանցել։ Նրանց հաջողության գրավականն այն է, որ կաթը վաճառում են հնարավորինս բնական վիճակում, այսինքն շատ թարմ և առանց որևէ հավելման, միայն պաստերիզացվում է և վերջ։ Ամեն օր 34-ամյա Էնդրու Թելֆերն ու նրա 28-ամյա եղբայրը Քալումը իրենց կաթի սառնարան մեքենայով շարժվում են հարակից բնակավայրեր Կիլբարչան, Լոխվինոգ, Բեյթ և այլուր, որտեղ մարդիկ կարող են այն գնել ապակե շշերով։ Նրանց քույրը 32-ամյա Շոնա Մակգրեգորը սննդի անվտանգության ապահովման մենեջեր է, չնայած ամենամեծ խորհրդատուն ավակ Թելֆերն է։ Ընտանիքի հայրը 62-ամյա Ջեյմսը, ով միշտ գործի է դնում իր ավանդական գիտելիքները։ Ըստ Շոնայի, իրենց արտադրանքի սպառման հաջողության գրավականը չափազանց բնական լինելն է։ Կարելի ասել, կաթն ու կովին բաժանում են միայն շիշը։ Մեր կաթը միայն պաստերիզացված է, ոչ թե հոմոգենացված, ոչինչ չենք հանում կաթի միջից և ոչինչ չենք ավելացնում։ Այսօր համաշխարհային կաթի շուկայի սպառողների մեծ մասը գաղափար չունի, թե որտեղից է գալիս կաթը, ինչ ծագում ունի այն, բայց մեր գնորդները գիտեն, որտեղ և ինչ ճանապարհով է առաջանում մեր կաթը։ Նրանք նույնիսկ գիտեն, որտեղ են արածում մեր կովերը։ Ռենֆրեշիի բլուրների մեր ագարակում, բացատրում է Շոնան։ Բիզնեսով զբաղվող ընտանիքի անդամները գտնում են, որ շատ կարևոր է կրճատել կաթի ու սպառողի միջև եղած ժամանակն ու տարածությունը։ Մենք կրճատում ենք այն հեռավորությունը, որտեղ կաթն ասնում է մինչև ձեր սեղանին հասնելը։ Կան դեպքեր, երբ կաթ սպառողի սեղանի հասնելու համար հասնում է Մանչեսթեր, վերամշակվում, տարայավորվում և հետո վերադառնում Շոտլանդիա։ Մենք մերժում ենք այդ մեթոդը և կաթն ուղիղ առաջարկում ենք մեր գնորդներին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։